Ամենայն հայոց կաթողիկոսը վավերացրել է Գերմանիայի հայոց թեմի առաջնորդի ընտրությունը և հայրապետական իր օրհնությունն ու շնորհավորանքն է հղել Սերովբե վարդապետ Իսախանյանին թեմի առաջնորդ ընտրվելու կապակցությամբ։ Ընտրությունը տեղի ունեցել Քյոլնում, առաջնորդանիստ Սուրբ Սահակ Մեսրոպ եկեղեցում ապրիլի 15-ին, թեմական պատգամավորական ժողովի ընթացքում։ Ընտրության արդյունքներն անմիջապես գրավոր կերպով փոխանցվել են Մարիաթոր Սուրբեջ Միածին։ Վավերացնելով Սերովբե վարդապետի ընտրությունը, ամենայն հայոց կաթողիկոսը մաղթել է, որ Տերը զորակից լինի նորընտիր առաջնորդին նախանձախնդիր ծառայությամբ արդյունավորելու նրան վստահված բարձր ու պատասխանատու առաքելությունը հանուն Գերմանիայի հայոց թեմի ազգային և հոգևոր կյանքի զորացման և հայոց եկեղեցու պայծառության։ Սերովբե վարդապետը ծնվել է Իրանի Փերիա գավառի հայաբնակ գյուղերից մեկում։ 1968 թվականին նրա ընտանիքը հայրենադարձվել է Հայաստան և բնակվել նախ Արմավիրի մարզում, հետո Էջմիածին քաղաքում։ Նա սովորել և ավարտել է Գևորգյան հոգևոր ջեմարանը, 1987-ին ձեռնադրվել է կուսակրոն քահանա, այնուհետև ստացել վարդապետական աստիճան։ Ձեռնադրությունից հետո Մայրաթոռում ստանձնել է տարբեր պարտականություններ։ Երջանկահիշատակ Վազգեն Վեհապարի օրհնությամբ նշանակվել է Տաթևի վանքի վանահայր, եղել է Սյունյաց նորաստեղծ թեմի փոխառաջնորդը։ 1992 թվականից հոգևոր հովվության է կոչվել արտասահմանում։ 1995-ից ծառայում է Գերմանիայի հայոց թեմում, ուր իր հովվական պարտականություններից բացի 2010-ից եղել է նաև փոխառաջնորդ։ 2015-ին Գարեգին III ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ նշանակվել է Հոլանդիայում Արևմտյան Եվրոպայի հայրապետական պատվիրակի փոխանորդի պաշտոնում։ Հայրապետի տնօրինությամբ կրկին վերադարձել է Գերմանիայի հայոց թեմ իբրև փոխառաջնորդ։ Այս տարի թեմակալ առաջնորդ Գարեգին Արքեպիսկոպոս Բեկչյանի հրաժարականից հետո թեմական խորհրդի կողմից ընտրվել է առաջնորդական տեղապահ։ Սերովբե վարդապետ Իսախանյանը հեղինակել է հայ եկեղեցուն նվիրված բազմաթիվ հոդվածներ և գրքույկներ։ Հրատարակել է նաև հայերեն և գերմաներեն աղոթագրքեր և հայաստանյաց առաքելական եկեղեցուն և Սուրբ Պատարագին նվիրված գրքեր։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։